Amen. Care este copiii astăzi vor esol imorna. E la sărbați banului anem imkian timeci. Capciuni vor te rezgătăvându, capciuni inci carcabiciacum rezgătăvându, care vor naim ne vor astăvați ca sârti meci, vari mătadruciune unii anelu chesama. Amen. Aleluia. Եկեք միասին անդրադառնանք Աստոխոսքի 2-րդ Կորինթացիների 6-րդ գլուխ 16 համարի մեջ։ Այնտեղ Պողոս առաքյալը խոսում է, մեջբերում է անոն 5 կտակարանից այն մարգարեական խոսքերը, որտեղ որ Երեմիան 31-րդ գլուխ 31 համարից մինչև 34 համարները խոսել է Աստո սրտում եղած ծրագրի մասին։ Եվ այնտեղ շեշտադրված է այսպես. 2 Կորինթացիների 6:16-ում մեջբերված է Երեմիա մարգարեության 31 գլուխ 31-ից 34 համարները, եւ այնտեղ արդեն իսկ Աստված իվաղուց ներկայացրել է իր սրտի եղածը, որը բարի է ամեն հավատացողի համար։ Այնտեղ գրված է այսպես. «Ահա օրեր են գալիս», ասում է Տերը, «որ ես մի նոր ուղտ պիտի կնքեմ իմ ժողովրդի հետ»։ Գիտենք, որ Երեմիայի ժամանակում, երբ որ ասում է, ահա օրեր են գալի, արդեն նոր կտակարանի ժամանակաշրջանում այդ օրերը եկած են, ամեն, ահա օրեր են գալի, եւ ես մի նոր ուղտ պիտի կնքեմ իմ ժողովրդի հետ, եւ ոչ թե այն ուղտի պես, ուրեմն երկրորդ ուղտը, որ Աստված պիտի կնքի, շեշտադրում է, այդ չի լինելու այն առաջին ուղտի պես, որ ես նրանց հայրերի հետ կնքել էի, այն օրը, որ ես նրանց ձեռքիցը բռնած Եգիպտոսից դուրս բերեցի, բայց նրանք իմ այդ ուղտը դրժեցին եւ մերժեցին եւ անարգեցին, թեպետ որ ես նրանց հետ ամուսնապես կապված էի, ասում է Տերը։ Նկատում ես, մարգարեական խոսքի մեջ Աստված դարեր առաջ խոսել եւ խոստացել էր այն ուղտի մասին, որ Հիսուս Քրիստոսով պիտի հաստատվեր յուրաքանչյուր հավատացողի կյանքի մեջ։ Բայց այստեղ գրված է, որ այն ուղտը, որ Քրիստոսով պիտի հաստատեմ, դա այն ուղտը չի, որ նրանց հետ կապեցի, նրանց հայրերի հետ կապեցի, երբ որ նրանց Եգիպտոսից դուրս հանեցի, նրանց ձեռքից բռնած, թեպետ որ նրանք այդ ուղտը դրժեցին։ Եվ խոսքը գնում այն մասին, որ ասում է, որ ես նրանց հետ կապված էի, կարծես թե ամուսնական ուղտի նման, բայց նրանք դրժեցին։ 33 համարը, Երեմիայի 31-ի 33-ը. «Ահա այս է իմ նոր ուղտը, որ ես պիտի կնքեմ նրանց հետ»։ Այն օրից հետո, այն օրից հետո մենք գիտենք, որ դա խոսքը գնում է Հիսուս Քրիստոսի խաչի եւ հարության մասին, լավ գրված է։ Այն օրից հետո ասում է Տերը, «Ես իմ խոսքերս կդնեմ նրանց ներսում, նրանց սրտի վրա կդրոշմեմ իմ խոսքերս, եւ ես պիտի նրանց Աստվածը լինեմ, և նրանք իմ ժողովուրդը պիտի լինեն, և ես պիտի ներեմ նրանց ամեն անօրինությունները, և այլևս պիտի չհիշեմ նրանց մեղքերը»։ Հրաշալի չի արդյոք։ Ահա նոր ուղտը, որը ընդհանրապես նման չի այն առաջին ուղտին։ Եվ Աստվածաշունչն ասում է, որ թեպետ որ մարդիկ առաջին ուղտի մեջ դրժեցին Աստծո ուղտը, հիմա կտեսնենք, եւ դրա պատճառով էլ Աստված ինչպես վերաբերվեց նրանց հետ, բայց հիմա ասում է, որ ես նոր ուղտ եմ պատրաստվում անելու, եւ այլևս այդ նոր ուղտի մեջ էսա, որ այլևս նրանց մեղքերն ու անօրինությունները չեմ հիշելու եւ նրանց ներելու եմ։ Եվ այդ ուղտը նման չի առաջի, ուրեմն 5 կտակարանի եւ այդ ուղտին, որովհետեւ 5 կտակարանի մեջ այսպես է, ներումը կար, բայց դեռ ամբողջապես ազատագրություն չունեին։ Եվ մենք տեսնենք, որ 5 կտակարանի ուղտը, առաջի ուղտը ավելի շատ հենված էր նախապայմանով, մարդու վրա նախապայման կար, մարդու կողմանը, որ եթե մարդը պահեր Աստծո բոլոր օրենքներն ու կանոնները, այն ժամանակ Աստված նրանց Աստվածը պիտի լիներ, եւ Աստված նրանց բժիշկը պիտի լիներ, եւ Աստված ցույց չէր տա, որ նրանց վրա գար Եգիպտոսի այդ ախտերը, որ գործեց եգիպտացների կյանքում։ Բարի, տեսնում ես, որ նախապայմանը մարդու վրա է, բայց այստեղ Աստված երկրորդ ուղտը ամբողջ նախապայմանը վերցրել է իր վրա եւ ասում է, ես եմ այդ ուղտը կնքելու։ Ես եմ նրանց Աստվածը անելու, եւ ես նենց եմ անելու, որ նրանք իմ ժողովուրդը լինեն։ Պատասխանատվությունը մնում է նրա վրա։ Ամեն։
Եվս մեկ հատված նոր կտակարանից, որ պիտի դիտարկենք, որը նաև Սուրբ Հոգին է հաստատում, Եբրայեցիներ 10 գլուխ 15-18-ում գրված այսպես. Եվ ինքը Սուրբ Հոգին, տեսանք, որ Պողոս առաքյալը մեջբերում է անում 5 կտակարանի տվյալ հատվածից, Կորինթոսի եկեղեցուն ուղված նամակի մեջ, հիմի, Եբրայեցիների գրքի հեղինակը 10-րդ գլուխ 15 համարից շեշտադրում է ասելով, որ Սուրբ Հոգին ինքն է վկայում է մեզ արդեն իսկ գրված խոսքի հիման վրա, ամեն, մենք նկատեցինք, որ Աստծո Սուրբ Հոգին ինչ որ բան, որ մեզ կվկայի, կվկայի Աստծո խոսքի արդեն իսկ ասված խոսքի հիման վրա, ամեն, հիշեք, սիրելիներ, Սուրբ Հոգին ոչինչ չի հայտնի քեզ, եթե այդ հայտնությունը հենված չի Աստծո գրված խոսքի հիման վրա, ամեն, եւ այստեղ պարզ գրված է, որ Սուրբ Հոգին ինքն է մեզ հայտնում է արդեն իսկ առաջուց իսկ գրված խոսքը, նորից տանում է դեպի Երեմիա 31-ի 1-ից 34-ը, թե սա է այն ուղտը, որ ես պիտի կնքեմ նրանց հետ, ասում է Տերը. Ես իմ խոսքս պիտի ներդնեմ նրանց սրտերի մեջ, եւ իմ խոսքս պիտի դրոշմեմ նրանց սրտերի վրա, եւ նրանց մեղքերն ու նրանց անօրինությունները, նորից ճշտում է, այլևս չեմ հիշելու, լավ, 18-ը, եւ քանի որ արդեն թողություն կա մեղքի եւ անօրինության համար, ուրեմն գրված է, այլևս, ասա այլևս, մեղքի համար զոհ ու պատարակ պետք չի, հասկանում ես խնդիրն ինչու՞ն է կայանում. Եթե դու կարդացել ես Եբրայեցիների գիրքը, բնականաբար նկատել ես, որ այնտեղ խոսքը գնում է հիմնականում հին եւ նոր կտակարանների միջև եղող տարբերության եւ առավելության վրա, ամեն, եւ այդտեղ ներկայացված է, որ ամեն քահանայապետ տարին մեկ անգամ Արասունների զոհի արյան միջոցով մտնում է սրբության սրբոցը, տարին մեկ անգամ սրբության սրբոց, եւ այդտեղ ամբողջ տարվա համար ոչ իսրայելացիների համար թողություն էր ընդունում Աստծուց, եւ դա կրկնվում էր ամեն տարի, տարից տարի նույն բանը, որովհետեւ ասում է, որ եթե թողություն լիներ վերջնականորեն, երկրորդ անգամ քահանայապետին հաջորդ տարի այլևս կարիք չէր լինի մտնելու, բարի, եւ այստեղ շեշտադրված է, որ քահանան ամեն տարի մտնում էր թողություն ընդունելու համար, բայց հիմի Եբրայեցիների 10:18 ասում է, եւ քանի որ արդեն նոր ուխտի մեջ մեղքերի անօրինությունների թողություն կա, այլևս կարիք չկա զոհի եւ պատարակի, ամեն, հրաշալի չի արդյոք, 8-րդ գլուխ Եբրայեցիների 6:13-ը, հիմա, ուրեմն այս ժամանակ քահանայապետը ամեն տարի մտնում է, եւ հիմա Հիսուսը առավել գերազանց մի քահանայության հասավ, մի պաշտամունքի հասավ, ինչի, քանի որ միջնորդ դարձավ լավագույն, ազնվագույն, գերագույն մի ուխտի, լավ, հրաշալի չի արդյոք, հետևում ես, ինչի էր այդ ուխտը լավագույն համարվում, ինչի էր այդ ուխտը գերագույն համարվում, շարունակությունում ասում է, որովհետև այդ նոր ուխտը օրինադրվեց ավելի լավ խոստմունքների հիման վրա, նկատեցիր, որ հին ուխտը օրինադրված էր մարդկանց նախապայմանի հիման վրա, հիմի նոր ուխտի բոլոր խոստմունքները օրինադրված են ավելի լավ խոստմունքների վրա, այսինքն Աստծո հիման վրա, Աստված վերցրել է իր պատասխանատվությունը նոր ուխտի մեջ, նոր ուխտում դու չես տեսնի, որ Աստված կպահանջի եւ կպարտադրի նախապայման դնելով, եթե սա անես, սա կլինի քեզ, տեսանք, որ Եմիս 15:25-26 համարերում շեշտադրվում է, եթե դու պահես եւ կատարես բոլոր իմ կանոններն ու պատվիրանքները, այն ժամանակ Եգիպտացիների վրա եղող ախտը քո վրա չեմ բերի եւ քո բժիշկը կլինեմ եւ քեզ կբժշկեմ, կար նախապայման, բարին, բայց նոր կտակարանում մենք տեսնում ենք դրան նախապայման բացակայությունը, նախապայմանի բացակայությունը, բառացիորեն գրված է, որ բոլորս հավատացողներս բժշկված ենք Իսուս Քրիստոսի վերքերով, ինչ որ նախապայման տեսնում ես այստեղ, ոչ, նիխ, չկա այդպիսի նախապայման, հասկանում ես,
Arabelutyunը nor gtakarani karevorutyunը sirelis uzum em tesnes vor Astvatashumche hstakoren nerkayatsrets vor aveli lav aveli geraguin aznvaguin khostmunkneri vra e karutsvats nor ughti himunknere amen amen halleluya gratsin garach utte hamara vremen Ասացի որ որովհետև ավելի լավագույն խոսմունքների վրա 7-ը որովհետև եթե այն առաջինը տեսեք Եբրայերեն 8 ուդերոլ գլուխ 7 համար որովհետև եթե այն առաջի ուխտը անթերի լինի կակ Աստվածաշնչի մեջ դա նշանակում է որ առաջի ուխտի մեջ լուրջ թերություններ կան Աստվածաշունչը իրենից չի թաքցնում եւ մենք չպիտի երթացնենք կամ վախենանք գրգնել Աստվածաշնչում գրված խոսքերը, որ հասանելի է եղել մեզ հավատացողներից, գրված է։ Կարդում ես քո Աստվածաշնչում։ Հետևում ես։ Միգուցե ես ուրիշ բան եմ կարդում։ Հետևի այ մարդ, կամ ուրան եմ քարոզում։ Բացի Աստվածաշնչը, սիրելիս։ Ամեն։ Բոլոս ասում է, եթե ես էլ գամ, ասում է, եթե ավետարանից դուրս բան քարոզեմ, չեմ ունեն։ Հրեշտակներն էլ գան, չեմ ունեն։ Լավ։ Հիմի հետո ինչ ես եմ քարոզում, իրավունք ունեք չընդունել, եթե իհարկե ավետարանից դուրս եմ քարոզում, ավետարանից դուրս։ Եբրայերենի 8-րդ գլխում ենք, 7-րդ համարով, որովհետև եթե առաջի ուխտը անթերի լիներ, երկրորդի կարիքը չէր զգացվի, ամեն, մենք տեսնում ենք, որ առաջին ուխտը անթերի չէր, ինչի, որովհետև Աստված առաջին ուխտի, այսպես ասած, Հիմունքները դրել է մարդու վրա, որ մարդը պիտի նախապայման ունենար, որպեսի ուխտը հաստատվեր եւ կատարվեր, բարի, սրա համար ուխտը թերություն ունեցա։ Եվ եթե անդրադառնանք օրենքի հետ կապված, Ռոմեացիներ 8-րդ գլխում ասում է, քանի որ Աստծո օրենքը որևիցե մեկին չկարողացավ կատարյալ կանգնեցնել Աստծո առաջին, քանի որ մարմնի կողմանը նա դկար էր, այսինքն մարդկության մարմնի համար, որովհետև մարմինը դկար էր օրենքը պահելու համար, հասկանում ես, հիմի, ասում է, եթե առաջի ուխտը անթերի լիներ, երկրորդի կարիքը չէր լինի, բայց քանի որ երկրորդի կարիքը կար հենց արդեն իսկ առաջի ուխտում եղող ժամանակաշրջանից Աստված խոսել էր երկրորդ ուխտի մասին, նշանակում է այն ժամանակվանից Աստված տեսել էր առաջի ուխտի մեջ եղող թերությունը, որը Որևից է մեկին չկարողացավ կատարյալ կանգնեցնել Աստծոջ։ Ուշադիր ես, 8 համարը։ Աստված հանդիմանելով իր ժողովրդին, այսպես է ասում, ինչի է հանդիմանում, որովհետև իրենք չկարողացան նոր ուխտի մեջ կանգնել Աստծո առաջին, իրանց պահվածքի, իրանց մարմնավորության պատճառով ուխտը թերություն ունեցավ, լավ, եւ հիմա Աստված հանդիմանելով իր ժողովրդին ասում է, ահա օրեր են գալիս, որ ես մի նոր ուխտ պիտի կնքեմ իմ ժողովրդի հետ, ամեն։ Ամեն։ Եվ ասեցի, այդ օրեր են գալիս, դա Հիսուս Քրիստոսի հետ կապված, մենք ապրում ենք այդ օրերի մեջ, բարի, եթե դու կարծում ես, ահա օրեր են գալի, սիրելիս, մի սպասի եկող օրերին, դու արդեն վայելի այդ օրերը, որովհետև արդեն այդ օրերը կատարված են, ամեն, եւ դա չի լինելու այն առաջի ուխտի պես, հետևում ենք, որ ես կնքեցի նրանց հայրերի հետ, այն օրը, երբ որ նրանց ձեռքից բռնած Եգիպտոսից դուրս հանեցի, նա խոսքը գնում է Ելից գրքի 12-րդ գլխում այն գարի զոհից հետո, որ գիշերով նրանք դուրս եկան, բարի, բայց նրանք հավատարիմ չմնացին իմ այդ ուխտի հետ, եւ ես էլ անփույթ գտնվեցի նրանց նկատմամբ, ես անուշադրության մատնեցի նրանց, ուշադիր ես, սիրելիս, քանի որ նրանք չկարողացան մնալ Աստծո ուխտի մեջ, իրենց ֆիզիկական մարմնավոր ընթացքի պատճառով, Աստվածաշունչն ասում է, նրանք դրժեցին, մերժեցին, արհամարեցին Աստծո ուխտը, գրված Աստվածը ասում է, ես էլ անփույթ վարվեցի նրանց նկատմամբ եւ անուշադրության մատնեցի նրանց, բայց այստեղ գրված է, որ իմ երկրորդ ուխտը չի լինելու այլ ուխտի պես, այսինքն երկրորդ ուխտը նա այնպիսի հիմունքներ ունի, որ որևիցե թերություն չկա երկրորդ ուխտի մեջ, եւ այդ թերության բացակայության պատճառով դու ել
հերություն չես ունենա Աստծո առաջին, եթե ընկալես ամբողջությամբ նոր ուխտի ամբողջական կարևորությունը, նրա գերազանց էությունը, հասկանում ես սիրելիս, գնացինք առաջ։ Այստեղ տեսնում ենք, որ ինչ է ներկայացնում, որ այն ուխտի պես չի լինելու։ 10. Ահա այս է իմ նոր ուխտը, որ ես կգնքեմ նրանց հետ, այն օրը, ասում է Տերը։ Գիտենք, որ դա Հիսուս Քրիստոսի զոհի մասին է, որովհետև Հիսուսը այն զատկի գարն էր, որ զոհաբերվեց մեզ համար, և ասում է, ես իմ խոսքս կներդնեմ նրանց մտքի, նրանց սրտի մեջ, և ուրեմն կդրոշմեմ նրանց սրտերի վրա, և ես նրանց Աստվածը կլինեմ, և նրանք իմ ժողովուրդը կլինեն, ասում է Տերը, ամեն։ 13. Նոր ասելով, ձեր մոտ գրված է, չէ, այն առաջինը հնացած է համարում, որը մոտ է անհետացման, կործանման, ապականման, ոչնչացման, ամեն։ Այն ժամանակ ասում էր նորի մասին, դա, եւ հիմի շեշտադրում է, որ երբ որ այն ժամանակ ասում էր նոր ուխտ եմ կնքելու, դա նշանակում է, որ Աստված տեսնում էր առաջի ուխտի այդ ժամկետ դուրս կարգավիճակը, որը մոտ է, հետևում է խոստին, որը մոտ է ծերանալուն, ոչնչանալուն, հնանալուն, մաշվելուն, լավ։ Հալելույա։ Եբրայերենի գրքում ենք 10-րդ գլուխ։ Վստահ եմ, որ բոլորը կարդացել եք Եբրայերենի գիրքը, լավ։ Եթե դու կարդացել ես Եբրայերենի գիրքը, միայն նրանից հետո, որ կարդացիր, օրինակ, ծննդոց, ելից, ղերտացոց, չէ, երկրորդ օրինաց, հա, թվոց գրքերը, այն ժամանակ դու հաստատ կընկալես Եբրայերենի գիրքը։ Բայց հիմի 10-րդ գլխում ենք 7-ից։ Իսուսը հայտարարում է ասելով, ահա գալիս եմ ով Աստված, գալիս եմ գրքի տոմսի մեջ իմ մասին գրված խոսքի համաձայն, Հիսուսն է դա հայտարարում, ուշադիր ես, եւ ասում է, գալիս եմ ով Աստված քո կամքը կատարելու, այսինքն ինչպես որ գրված է իմ մասին գրքի տոմսի մեջ, այնպես գալիս եմ քո կամքը կատարելու, ինչպես էր Աստծո կամքը նորից գրքի տոմսի մեջ, ասում է, դա է մեկ է կատարելու, ինչ անելու, ասում է, առաջինը հերկելու, չեղյալ համարելու, երկրորդը հաստատելու, ալելույա, ամեն։ Ամեն, Հիսուսի գալու հիմնական, այսպես ասած, պատճառը, նպատակը, ես էր, որը Աստծո գրված խոսքի հիման վրա, Աստծո կամքին համաձայն իրականացներ Աստվածային փրկագնման ծրագիրը, եւ որպեսի այդ փրկագնման ծրագիրը իրականացվեր, պիտի հաստատվեր նոր ուխտը, եւ որպեսի նոր ուխտը հաստատվեր սիրելիս, պիտի առաջինը հերկվեր, առաջինը չեղյալ համարվեր, որովհետեւ առաջինը թերի էր եւ մոտ էր հնացման, մաշման, ավելման, ոչնչացման, եւ ասում եմ, եկա դա կատարելու, դա էլ քո կամքը ով Աստված, ամեն հետևում է, չէ՞ խոսքին։ Եվ սա մի հրաշալի հայտարարություն է, որը Հիսուսը իրոր աշխարհին և բոլոր հավատացողներին Աստծո կամքի համաձայն եկավ, գրված խոսքի հիման վրա եկավ, և այս գրված խոսքի հիման վրա էլ առաջի ուխտը հերկեց, չեղյալ համարեց, և երկրորդը հաստատեց։ Եվ երկրորդ Տիմոթեոս 1-ի առաջի գլուխ 9-10 համարներում այնտեղ գրված է այսպես. Աստված Քրիստոսով փրկեց մեզ և իր համար մեզ հատուկ ժողովուրդ դարձրեց։ Տեսեք, հին կտակարանում ասվում էր, որ ես նոր ուխտի միջոցով այդ հավատացողների Աստվածը կլինեմ և նրանք կլինեն իմ ժողովուրդը բարի, արդեն նոր ուխտի մեջ Աստվածաշունչը հաստատում է 2 Տիմոթեոս առաջի գլուխ 9-10, որ արդեն Աստված Քրիստոսով փրկեց մեզ և մեզ իր համար իր ընտիր հատուկ սուրբ ժողովուրդը դարձրեց։ Այլ չի գրած, թե կդարձնիմ, այլ արդեն դարձրեց։ Հինում գրված է, որ ես նրանց Աստվածը կլինեմ և նրանք իմ ժողովուրդը նոր ուխտի պատճառով, նոր ուխտի շնորհիվ, հիմի նոր ուխտի մեջ ժողովների համար գրված է արդեն, որ Քրիստոսով այդ փրկագնումը կատարված է և դու, որպես Քրիստոսին հավատացող, արդեն իսկ Աստծո կողմից հաստատված ես, որպես Աստծո ընտիր, սուրբ, հատուկ ժողովուրդ։ Ամեն։ Եվ շարունակում է. Եվ դա արեց ոչ թե մեր գործերի հիման վրա և մեր արժանիքների շնորհիվ,
Հերկում ալրիվ առաջի ուղտը, որովհետև որևիցե մեկը առաջի ուղտի միջոցով օրենքը կատարելու շնորհիվ որևիցե մեկը չարժանացավ փրկությանը, ամեն։ Եվ այստեղ ասում է, դա չանեց մեր գործերի հիման վրա կամ մեր արժանինքների համար, այլ նա արեց իր նախասահմանած ծրագրի հիման վրա, որ հին կտակարում խոստացել էր, որ ես նոր ուղտ եմ անելու, ամեն։ Արագեմ խոսում, հասնում եմ, չենք անել, ընկանեք, ամեն։ Ուրեմն, եւ ասում է իր նախասահմանած ծրագրի հիման վրա, եւ ասում է իր շնորհքի համար, հրկագնում իրականացավ իր շնորհքի համար, որը ցուցաբերեց մեր հանդեպ Իսուս Քրիստոսի շնորհիվ։ Ալելույա, հրաշալի չի արդյոք։ Դու ինչ անեցիր այդտեղ, դու ուղղակի հավատքով ընդունեցիր։ Ես դա նման է երեխայի ծնունդի։ Երեխայի ծնունդի պրոցեսի մեջ երեխայի դերը այդտեղ այդքան էլ կարևոր չի։ Համաձայն ես։ Դա ծնող մոր, այսպես ասած, ջանքն է, ուժն է, երանգն է, ներդնումն է երեխայի ծնունդի համար։ Հասկանում ես, մենք ընդունելով ավետարանը վերածնվում ենք, վերածնվում ենք, ընդունելով Իսուս Քրիստոսին, խաչի վրա կատարված գործը ամեն հավատացողի համար, սիրելիս, իրական է, հասանելի է եւ իրագործված է արդեն իսկ, ամեն։ Եվ հենց դրա համար էր, որ Իսուսը խաչի վրա ուղղակի վերջի բառը, որ ինքն աղակեց, սա է, հիշում եք, կատարված է։ Ամեն։ Տեսանք, որ Հիսուսը հայտարարում է, ահա գալիս եմ ով Աստված, գրքի տոմսի մեջ իմ մասին գրված խոսքի համաձայն, գալիս եմ քո կամքը լիարժեք կատարելու, եւ խաչի վրա գրված է, ասեց, աղակեց, կատարված է, այսինքն ինչի համար, որ ես եկա, արդեն իսկ կատարված է, ամեն։ Միևնույն ժամանակ տեսնում ենք, որ Հուկաս 4:21-ում Իսուսը այնտեղ, հիշում եք, մտնում է ժողովարան, իրան տալիս են Եսայի մարգարեության գիրքը, լավ, եւ ոչ թե ինքը բացում, որտեղ ընկնում կարդում է, այլ ճիշտ թարգմանության մեջ գրված է, որ ինքը բացեց այնտեղը, որտեղ Եսայի 61 գլուխն էր, բնականաբար այն ժամանակ գլուխներով չէր, բայց դա Հիսուսը գիտեր, որտեղ ինչա գրված, լավ, շարունակաբար գոնե գիտեր, որովհետեւ ինքն էր այդ գրված խոսքի հեղինակը, ինքն էր ներշնչել մարգարեին այդ խոսքը գրելու, համաձայն եք, չէ՞։ Շատ լավ, եթե որևիցե մեկը վստահ չի, հաջորդ կիրակի կդիտարկենք այդ ամենը։ Ուրեմն, եւ այնտեղ կարդում է Եսայի մարգարեության 61-ից 1-ից մինչև 3-րդ համարը գոնե որ, բայց 21-ում, Ուղղակի 4:21-ում ասվում է, այն խոսքերը, որ այսօր ձեր ակաժները լսեցին, այդ խոսքերը կատարված են, ամեն։ Հրաշալի չի արդյոք, ինքը բազմիցս անգամ հայտարարել է, որ այդ խոսքերը, որ գրված են հին կտակարանում, որ ես եկած եմ ինչ անելու համար, արդեն իսկ կատարված են, որ ձեր ակաժները լսեցին։ Սիրելիս, երբ որ քո ակաժները լսում է Աստծո խոսքի մասին, եւ երբ որ դու հավատքով ընդունում ես այդ փրկության ծրագիրը, քո կյանքում այդ խոսքերն ի կատարը ածվում։ Ես ուղղակի ուզում եմ կենտրոնանալ 61 գլուխ Եսայի մարգարեության 3-րդ համարի վրա, որ Հիսուսն ինչ էր ասում, եւ հետո ասում է, որ այդ խոսքերը կատարվեցին, լավ։ Այնտեղ գրված է, որ Աստված ինձ օծեց Սուրբ Հոգով եւ զորությամբ ուղարկեց ինձ ավետարանը քարոզելու, չէ՞, եւ այդտեղ կետեր ասում, բայց միևնույն ժամանակ ուզում եմ 3-րդի վրա, ասում է, Սիոնում բնակվողների համար իրանց համար եղած հրճակագիրը հայտարարելու, որ նրանց փառք տրվի մոխիրի տեղ։ Այստեղ գրված է տրվի, լավ, բայց նոր կտակարանում Հիսուսը կարդաց ու ասեց, որ այդ խոսքերը կատարված են, ամեն։ Ալելույա, լավ, դու կանում ես, չէ՞, գրված խոսքի կարևորությունը, դա հայտություն պիտի լինի քեզ։ Ուրեմն Հիսուսն ասում է, որ Աստված ինձ ուղարկել է, որ ես Սիոնում բնակվողների համար եղող հրճակագիրը հայտարարեմ։ Սիոնը դա այսօրվա նոր կտակարանի հիման վրա, դա Աստծո եկեղեցին է, ամեն։ Մենք գիտենք Սինայի ու Սիոնի տարբերությունը, լավ։ Եվ իմ Սիոնում բնակվողների համար եղող հրճակագիրը ես ասում եմ եկել եմ հայտարել, նրանց փառք տրվի մոխիրի տեղ, ասա, փառք մոխիրի տեղ, եւ ուրախության յուղ տրվի սուքի փոխարեն, ասա, ուրախության յուղ։ Եսային ասում է տրվի,
Նոր կտակարանում Հիսուսն ասեց, այս խոսքերը կատարված են ձեզ համար։ Ուշադիր ես։ Ուրեմն Փառք Մոխիրի տեղ ուրախության յուղ սուքի փոխարեն, գոհության պատմության հանգած ու մարած սրտի փոխարեն։ Տրվի, այդ խոսքերը կատարված են։ Եվ ասում է, որ նրանց պիտի կոչեն արդարության սուներ, որ տեր տնկել է իր Փառքի համար։ Հրաշալի չի արդյոք։ Եվ նորից ուզում եմ հիշացնել, որ Հիսուսը կարդում է այդ տողերը, Ուղղակի 4-րդ գլուխ, հա՞, և 21-ում հայտարարեց, որ այս խոսքերը արդեն կատարված են ձեզ համար։ Նորից խաչի վրա վերջի խոսքը, երկրի վրա Քրիստոսի բերանից աղաղած խոսքն էս էր, որ կատարված է։ Եվ ես իմ հոգին հանձնում եմ քեզ, Օգոստոս, որովհետև արդեն իսկ ամեն բան, ինչի համար որ ինքը եկել է կատարելու, կատարեց։ Հիսուսը սիրելիս որևիցե կիսատ գործ չթողեց։ Ամեն։ Ամեն։ Կիսատ գործ չթողեց։ Ավետարանի այսպես գործը էսա, որ պատվիրեց Հիսուսը մեզ, ավետարանենք իր խաչի վրա կատարած գործը, որը կատարյալ էր, կիսատ չէ։ Լա, մեզ սա է պատվիրած, ավետարանը սա է, որ մենք քարոզենք խաչի վրա կատարված կատարյալ գործը, ամեն։ Գնացինք առաջ, եւ հիմի իմանալով, որ արդեն իսկ այս ամենը կատարված է, այսինքն Փառք Մոխրի տեղ ուրախության յուղ սուքի փոխարեն, գոհության պատմության, այսինքն ծածկոցը հանգած ու մարած սրտի փոխարեն, իրենց չկա նախապայման։ Քրիստոսը այդ ամենը վերցրեց իր վրա։ Սուքը, ողբը, վիշտը, ցավը, հիվանդությունը, մեղքը, անօրինությունը, ամեն բան վերցրեց իր վրա։ Եվ այս սրա համար ինքն արդեն Ղուկաս 4:21-ում ասում է, կատարված է, որովհետև գիտեր ինչի համար է եկած։ Եվ խաչի վրա նորից հաստատեց։ Առաջի Կորինթացիներին 15:57 Այդտեղ ասում է, շնորհակալություն Աստծուն, որ մեզ հաղթություն շնորհեց, ոչ թե կշնորհի, այլ հաղթություն շնորհեց մեր Տեր Հիսուս Քրիստոսի միջոցով, որն էլ այսօր բնակվում է մեր մեջ, բարի, եթե դու կարդացել ես այդ հատվածը, այնտեղ խոսքը գնում է մեղքի անօրինության մասին, որովհետև մեղքը օրենքից ուրեմն ուժ առավ, սկիզբ առավ, իրավունք առավ և մահ բերեց, լավ, բայց հիմա այստեղ ասում է, որ շնորհակալություն Աստծուն, որ ամեն ժամանակ մեզ հաղթողներ հաղթություն շնորհեց մեր Տեր Հիսուս Քրիստոսի միջոցով, որն էլ հիմի բնակվում է մեր մեջ, բայց այդ հաղթությունը ինչպես հասանելի եղավ մեզ, Եփեսացիներին 1:13-ում ասում է, երբ որ դուք լսեցիք ավետարանի ճշմարիտ խոսքը, որը ձեր փրկության ավետարանն էր, որին էլ երբ որ հավատացիք, խոստմունքի Սուրբ Հոգովը կընկնվեցի։ Ամեն, ուշադիր ես սիրելիս։ Սա խոսում է այն մասին, որ ավետարանի լուրը, երբ որ հասնում է քեզ, դու պիտի դրան հավատքով ընդունես։ Ավետարանի լուրը դա քո փրկության ավետարանն է։ Երբ որ դու ավետարանի լուրին հավատում ես, որը քո փրկության ավետարանն է, Սուրբ Հոգու կնիքը գալիս է քո վրա, որն էլ քո ժառանգության գրավականն է, այսինքն հաստատում է, որ Աստծո կողմից քեզ համար պատրաստված ժառանգությունը դու ժառանգելու ես։ Սուրբ Հոգին դա է հաստատում, ամեն։ Ռոմեացիների 8:10 Եվ քանի որ Քրիստոսը բնակվում է մեզանում, ապա ուրեմն մարմինը մեռած է մեղքի համար և հոգին կենդանի արդարության համար, բարի, մենք տեսանք, որ Եսայան ասում է, որ դուք լինելու եք արդարության սյուներ, որ Աստված տնկել է իր Փառքի համար։ Եվ հիմա այստեղ տեսնում ենք, արդեն իսկ որ Քրիստոսը մեր մեջ է բնակվում, դա նշանակում է, որ մարմինը մեռած է մեղքի համար և մեր հոգին կենդանի արդարության համար։ Սիրելի եկեղեցի, մեր կենտրոնացումը պիտի լինի հենց սա։ Մենք պիտի գիտակցենք, որ մենք այլևս մեղքի համար Այսուհ հետ մեռած ենք։ Մեղքը քո կյանքում դեր պիտի չունենա, մեղքը քո կյանքում տեղ պիտի չունենա, հասկանում ես, դու պիտի գիտակցես, որ Այսուհ հետ Քրիստոսը, որ բնակվում է քո մեջ, դու մեղքի համար մեռած ես։ Երբ որ մեղքը գալիս է քո սրտի դուրը թակելու, պիտի տեսնի, որ բացող չկա, պիտի
հասկացնես մեղքին, որ դու իր համար մեռած ես։ Ոչ թե մեռնում ես մեղքի համար, մեր գործերում։ Քաչե մեկ բանը, ոչ մեռա Եհուս, չէ։ Այդ իրականում Քրիստոսը քո մեջ բնակվելով հանդես, դու այլևս մեղք չես կարող գործել։ Եթե անդրադառնանք առաջի Հովհանեսի թղթին, մենք կտեսնենք, որ ուզես էլ չես կարող գործել։ Ինչի՞, որտեղ ասում է, նրա սերմը, նրա խոսքը քո մեջ է բնակվում։ Եվ մենք գիտենք, որ այդ սերմը, այդ խոսքը ինքը Հիսուսն է։ Եվ ում մեջ, որ այդ սերմը կա, այդ խոսքը կա, այդ անձը չի էլ կարա մեղք գործի։ Ոչ թե, այ տարեկան, թե չէ, գայտակրում, չէ, չես կարող գործել։ Ուզես էլ չես կարող։ Իսկ եթե գործում ես իրենից, ուշադրություն դարձրա։ Միգուցե հալույցյան Քրիստոսը դեր քեզանում բնակված չի։ Դուք ասես, բայ ես հավատում եմ Հիսուսին։ Դևերն էլ են հավատում։ Ուրեմն Քրիստոսի բնակության հաստատությունը կայանում է սրանում. մարմինը մեռած է մեղքի համար, հոգի կենդանի է արդարության համար, ամեն, սրա վրա է մեր կենտրոնացումը։ Վստահ եմ, որոշ մարդկանց դուր չի գա այն, ինչ որ իմի էստեղ։ Ես ընդամենը կարդում եմ քաղցրություն, ավետարանի խոսք։ Դե դու մի բան ունես իմի, իմ դեմ մի ունեցի, այ բանամ, ես ինչ, գրված այս է կարդում։ Ուղղակի քո մոտ էլ ա գրված Աստվածաշնչում, դու էդ երևի թերթել ես։ Այդքան էլ դուր չի գալի մարդու այդ հատվածները։ Պիտի գիտակցենք, որ Ռոմեացիների 4:25-ում հստակ գրված է. Հիսուսը մեռավ մեր մեղքերի պատճառով, ամեն, և հալություն առավ մեզ արդարացնելու համար։ Եվ եթե դու շարունակում ես ապրել նույն կյանքը, որով ապրում էիր մինչև Քրիստոսին հավատալը, դա նշանակում է, որ Քրիստոսի զոհն անգամ քո համար անարգված է։ Ուրեմն, այստեղ հստակ ներկայացնում է, քանի որ Հիսուսը բնակվում է մեր մեջ, ու մեջ է բնակվում, ասում է, այդ անձը, այդ մարմինը մեղքի համար մեռած է և կենդանի արդարության համար։ 11, Ռոմեացիների 8:11. Եվ քանի որ Քրիստոսին մեռելներից հարուսանողի հոգին բնակվում է ձեր մեջ, ապա ուրեմն Քրիստոսին հարուսանող Աստվածը ձեր մահկանացու մարմիններն էլ կկենդանացնի, կհարուսանի, կվերականգնի ձեր մեջ բնակվող իր Սուրբ Հոգու միջոցով։ Ալելույա, ամեն։ Մեկ գոնե ասեք ամեն։ Հրաշալի խոսք չի էստեղ գրված։ Քանի որ Քրիստոսին հարուսանողի հոգին բնակվում է ձեր մեջ, չէ՞ որ մեր մեջ բնակվում է արդեն։ Եվ մենք տեսանք, երբ Եփեսացիների 1:13-ում, երբ որ ավետարանի ճշմարիտ խոսքը լսեցինք, որին էլ, երբ որ հավատացինք, դա եղավ մեր փրկության ավետարանը, երբ որ հավատացինք, Սուրբ Հոգու կնիքը դրվեց մեր մեջ, ամեն։ Եվ իմի, քանի որ արդեն այդ Հոգու կնիքը մեզանումն է, իմացած եղի սիրելիս, որ Աստված ինչպես կենթանացրեց, հարություն տվեց Քրիստոսին, այնպես մեզ էլ, գրված է, մեր մահկանացու մարմիններն էլ կկենթանացնի, կվերականգնի և կհաստատի Աստծո խոսքի ճշմարտությունների մեջ։ Հոգին քո մեջ սրա համար է բնակվում, նաև սրա համար։ Ես չեմ խոսում լեզուներ խոսելու մասին, սիրելիս, եթե դու լեզուներ չես խոսում, դա միայն ուրիշ խնդիր է։ Աստված այդ պարգևը թափում է ամեն հավատացողի համար, բարի, բայց այստեղ խոսքը գնում է հոգին ունենալու մասին, որպես կնիք քո վրա, Սուրբ Հոգի, բարի, որը գալիս է ավետարանի ճշմարիտ խոսքին լսելով և հավատալով, բարի, գնացինք առաջ։ Ուրեմն տեսակ, որ այդ հոգին, հարուսանող հոգին, Քրիստոսին հարուսանողի հոգին քո մեջ է, որպեսզի քո մահկանացու մարմինը նորոգի։ Ինչի նորոգի? Որովհետև մենք տեսանք, որ մենք մարմնի կոմանը մեղքերի մեջ էինք հայտնվել, մարմինը ապականվել էր, ավերվել էր, բայց իմ Սուրբ Հոգին մեր մեջ է, նորոգելու, բժշկելու, հաստատելու, իմանալով, որ մենք այլևս չենք հայտնվելու որևիցե մեղքի մեջ։ Ինչի՞, թե մեռած է մեր մարմինը մեղքի համար։ 37-ը, նույն Ռոմեացիների 8:37-ը, Հովհաննեսն ասում է, ավելին քան վստահ եմ, ավելին քան վստահ եմ, որ ոչինչ, ոչ կյանքը, ոչ մահը,
voci galic banel, voci neca banel, voci neuțiun, voci tarapang, voci sur, voci zoniciun, voci inci gărvața. Ci calog mez bajanel astăzi o siruță, vore ce anacețin Iisus Hristos în mijloță. Այսինքն դրան ճանաչելա պետք սիրելիս։ Աստծո սերը, որը սպրված է մեր մեջ, Սուրբ Հոգու միջոցով Ռոմեացիների 5-ում ասում, արդեն իսկ սպրված է, բայց այդ սպրված սերը, որ արդեն մեր մեջ է, Սուրբ Հոգու կողմանե դրված, մենք այդ սերը պիտի ճանաչենք։ Հիմա Պողոսն ասում է, որ այդ սերը մենք ճանաչեցինք Իսուս Քրիստոսի շնորհիվ։ Ուշադիր եղի, նա ով որ ճանաչում է Քրիստոսով, ճանաչում է Աստծո սիրով, մեծությունը, ճոխությունը, զորությունը, քաղցրությունը, գրված այդ անձին ոչինչ չի կարող բաժանել Աստծուց։ Սրանումն է երևում հավատացյալի հաղթությունը Քրիստոսով։ Ամեն։ Եթե ինչ որ բան կարողացել է քեզ բաժանել Աստծուցը, Աստծո սիրոցը, ուրեմն դաշնակմա դե դու չես ճանաչեց։ Նույն բանը առաջի Հովանես ուրեմն 4:16-ում է գրված, որ մենք հավատացինք եւ ճանաչեցինք Աստծո սերը։ Սիրելիներ, հավատացյալների մեծագույն խնդիրը կարելի է նրանում, որ հավատացյալ ընդամենը հավատում է Աստծո սիրով, բայց դեռ չի ճանաչում։ Մենք տեսանք, որ այստեղ ավետարանի մեջ գոնե երկու տեղ արդեն քննարկեցինք, որ շատ կարևոր է ոչ միայն հավատալ Աստծո սիրուն, այլ ճանաչել Աստծո սերը։ Եվ Հովանեսն ասում է, մենք եւ հավատացինք, եւ ճանաչեցինք։ Եվ Պողոսն էստեղ շեշտադրում է, եւ մենք քանի որ ճանաչեցինք Աստծո սերը Քրիստոսի միջոցով, դրա համար էլ մենք Քրիստոսով ունենք հաղթություն ամեն իրավիճակներում, ամեն բանի դեմ գրված է ոչինչ, ասա ոչինչ, չի կարող մեզ բաժանել Աստծո սիրուցը։ Ոչինչ, ոչ մահը, ոչ կյանքը։ Հասկանում ես, ոչ մի բան երջագնդում, երկնքում, երկրի ընդերքում գոյություն չունի, որ կարողանա քեզ որին կյանքում Աստծո սերը արդեն ճանաչված է բաժանություն բերի քո Աստծո միջը, անհնարին։ Ալելույա։ Այսպես Աստված սիրեց մեզ։ Եվ այս սրա համար իրա որդուն, միածնին զոհաբերեց մեզ համար, մեզ փրկագնելու եւ ազատ անելու։ Հալելույա։ Կոլոսացիների 1:27։ Աստված բառացիորեն գրված է, Աստված ուզեց, որ ցույց տա, թե ինչքան ճոխ ու փառավոր է իր այդ գաղտնի ծրագիրը, որ նախասահմանել է 5 կտակարանում, հա՞, ուզեց, որ մեզ ցույց տա իր այդ գաղտնի ծածուկ ծրագիրը, թե ինչքան ճոխ ու փառավոր է, որը ներդրված է Քրիստոսի մեջ։ Աստծո ծածուկ գաղտնի ծրագիրը, Կոլոսացիներ 1:27, որը ճոխ ու փառավոր է, ներդրված է Քրիստոսի մեջ, գրված է, որն էլ հիմի բնակվում է մեր մեջ։ Այն փառավոր հույսը, այսինքն գալիք փառքի գրավականը, դա Իսուս Քրիստոսն է, որը բնակվում է մեր մեջ։ Սիրելիս, այստեղ ներկայացված է, որ Քրիստոսի մեջ պարունակում է Աստվածային բոլոր գանձերը, ամբողջական իմաստությունը, հարստությունը, ճոխությունը, գաղտնիությունը Քրիստոսումն է պարունակում, որն էլ բնակված է մեզանում։ Ալելույա։ Հրաշալի չի արդյոք։ Ամեն, ամեն. Ինչպես կարելի է, որ ինչ որ մի բան բաժանի այդ անձին, որը այդպիսի ճոխ ու փառավոր կերպով ընդունել ու վայելում է Քրիստոսին, ու հանկարծ այդ անձն ասի. «Գիտես, քաղցր ջան, ժամանակ չունեմ դրամադրեմ Աստծուն»։ Հնարավորություն չու։ Ուրեմն ինչ որ բան կարա քեզ բաժանի, ուրեմն մտածի դրա մասին։ Բայ 28-ն է պիտի կարդալ։ Եվ Պողոս շարունակում է, Կողոսացիներ առաջի գլուխ 27-ը կարդացինք, հիմա 28-ն է։ Որի մասին, ում մասին, Քրիստոսի մասին, բարի, մենք քարոզում ենք Աստվածային ամբողջական իմաստությունով, որպեսի բոլոր մարդկանց խոսենք եւ ուսուցանենք, լավ, նորից Աստվածային ամբողջական իմաստությունով հորդորենք, որպեսի ամենքին էլ
կատարելապես կանգնեցնենք Աստծո առաջին Իսուս Քրիստոսի մեջ։ Ուրեմն, այն խոսքը, որ առաքյալն ասում է, մենք քարոզել ենք ձեզ, դա բավական է, որ այդ խոսքն ընդունելով մարդը կատարի իր կանգնի Աստծո առաջին։ Մենք տեսանք, որ Աստվածաշունչն ասում է, որ առաջի ուխտը որևիցե մեկին չկարողացավ կատարյալ կանգնեցնել Աստծո առաջին։ Բայց ներկայացված է, որ մենք խոսում ենք Քրիստոսի մասին, ով է Քրիստոսը, եթե ոչ նոր ուխտի միջնորդը եւ կատարողը, խոսում ենք ասում նրա մասին, որ նրա միջոցով բոլորս կարող ենք կատարյալ կանգնել Աստծո առաջին լինելով Քրիստոսի մեջ։ Ամեն։ Եվ ինքն ասում է, որ մենք սա ենք ուսուցանում, սա ենք քարոզում, սիրելիս, ինչ ա քո ուսուցումը, ինչ ա քո քարոզի հիմնական նյութը, նպատակը, արդյոք ներկայացնել խաչի վրա Քրիստոսով ձեր բերված իմ ու քո համար եղող օրդությունները, թե հակառակը։ Առաքյալն ասում է, Պողոս առաքյալն ասում է, մենք կանչված ենք նոր կտակարանի պաշտոնակատար լինելու եւ սրա համար փառք Հիսուսին։ Ամեն։ Ամեն։ 29-ն ենք կարդում Կոլոսացիների առաջի գլուխ, փակել էի արդեն, ուրեմն 29-ը։ Եվ այս դրա համար էլ ինչի համար։ Դրա համար էլ այսինքն ի՞նչ։ Այ դրա համար, որ մենք քարոզում ենք Քրիստոսին ամենքին կատարյալ դարձնելու համար, Աստծո առաջի, հենց դրա համար էլ ասում եմ, ամեն ջանք անում եմ։ Կներես հարց տամ քեզ, կարող ես չպատասխանել բազա։ Քո ջանքն ինչպիսին է։ Այստեղ ասում եմ, ամեն ջանք անում եմ։ Եթեր ենք գնացել, այդ անձը տենց նոր ընթացք էր, սիրով սենց մղվեր էր, հավատում է Հիսուս Քրիստոսի, ու ասում է, պատմ ասում է, մենք հարսանիք էին կանչել, մեզ այն ախպեր ասում է, մինչև այդ հարսանիքը հարամարի ստեղս հասա։ Այսինքն ամեն ջանք ներդրեց, մինչև այդ հարսանիքը հարամարի։ Բայց արեց։ Ուրեմն լսին, հիմի առաքյալն ասում է, ամեն ջանք ներդնում եմ, որ Քրիստոսի մասին եղող ճշմարտությունը քարոզեմ, հասցնեմ մարդկանց, ինչ ջանք ես ներդնում դու այդ անելու համար, սիրելիս, որ մարդկանց սրտերի մեջ հասանելի դարձնես ավետարանի ճշմարիտ ու փառավոր ճոխ ու փառավոր խոսքն ու գործը, որ Քրիստոսով իրականացվելա ամեն հավատացողի համար։ Դու չի կներես, դու չի, որ պիտի որոշես այդ անձը արժանիա դրան, թե չէ, այդ թող Աստծո։ Ամեն, ամեն։ Ոգամ բարևը ասում է, բարևը դու, հիմի արժանիա կեթա իրան, արժանի չի, չի կորի, կգա քեզ։ Չո, խոսի այդ մասին։ Բայց ճշմարտապես գրված է, Աստվածային իմաստությունով ուսուցանում ենք։ Ամեն։ Ու հեքե դա նախ պիտի ունենա, որպեսզի կարողանա ուսուցանել։ Ես իմի չեմ ուսուցանել։ Ես ուղղակի կարդում եմ այն, ինչ որ գրված է Ավետարանում, քաղցրից։ Հա, չարից հետո։ Կարդում եմ այն, ինչ որ գրված է Աստվածաշնչում, ես չեմ ուսուցանում քեզ։ Այստեղ բարձ գրված է, լավ։ Ասում է, ամեն ջանք անում եմ, շարունակում է 29-ը համարում է, իմ մեջ ներգործող Աստվածային զորությունով։ Ինչ իմ մեջ ներգործող, ինչպես է Պողոսի մեջ ներգործում այդ զորությունը, եթե ոչ Քրիստոսի միջոցով, որը արդեն որպես հարության Քրիստոս բնակվում է Պողոսի մեջ, ամեն, եւ բոլոր հավատացողների մեջ, այսօր իմ ու քո կյանքում Քրիստոսը, հարության Քրիստոսը բնակվում է մեր մեջ, եւ այստեղ խոսքը գնում է, այդ ջանքը ես կարողանում եմ անել իմ մեջ ներգործող զորությունով։ Քաղցր ջան, նայելով քո ջանքին կտեսնես, որ չի ներգործում։ Գիտես, չի մեր պատմություն պատմում։ Քահանան իր օգնականի հետ գնում է տնօրենք անելում։ Եվ ամեն մեկի տունը մտնելով օրտում է, եւ իր գրպանում ինքը Զաքի օրերն է մոտիկանում, իր գրպանում մի բուր լոբի է գցածելու, ու ամեն անգամ, ամեն օր մի լոբի դեն է շպրտում, որ հետո հարցնե Զաքի երբա, հանի հաշվի ու դենա երբա, հա՞։ Գնում են իր օգնականի հետ ինչ որ մեկի տուն, այդ հանում կախում է պիջակը, հյուրասիրությունը ընթացքում տան տիրուհին անցնելով պիջակի կողքից տեսնում է ինչ որ բան, հետո զգում է, որ լոբի ասում է, վայ, այս քահանան լոբու կարիք ունի, այմար տեղաստել մի քիչ, բերում է այս քահանայի գրպանը, մեծ գրպանը, լիքը լոբի ա լցնում, ու
հյուրասիրությունից հետո պիտի ճանապարհ դնեն, տանտերը հարցնում, ասում է, հայր քահանա, ասում է, բա այս տարի զատիկը երբ է գալի, ասում է, ասեմ օրհնյալը, ասեմ զավակս, ու ձերքը տանում է գրպանում, որ հաշվի լոբիներ, ասում է, գրպանից լոբում նայելով է, այս տարի երևի զատիկ չի գա, ուտեն շատ ան, հասկանում ես, իմի քո ջանքին նայելով կգիտակցես, ինչպիսի զորությունով անեն գործում Աստու Սուրբ Հոգին քո մեջ, ինչքանով ասում աներ գործում, ես այդքան ջանք եմ ներդնում, դրաման շատերը հոգնում, թուլանում, տկարանում են ինչի, որովհետև ներգործելուց ավեր իրանք մարդկանյորեն ջանք են անում, դրաման էլ հոգնում, երբեք Պողոսը չի ասում, որ ես հիասթափվեցի, որ ես հուսահատվեցի, ես քան ծառայեցի, հասկանում ես ինչի, որտեղ իրան մեջ ներգործող զորությունով ծառայել Տիրոջան, ամեն, ուզում եմ գիտակցես սիրելիս, որ հանության զորությունը Քրիստոսի յուրաքանչյուրիս մեջ բնակվում է, եթե թույլ տաս քո մեջ կներգործի, եթե դու այսօր այդ ջանքը չես անում, դու կտեսնես, որ այդքան էլ չի ներգործում, այսինքն դու դուր չես բացում, բնակությունը կա, խնդիր չի, բնակված է, բայց դու միշտ սահմանափակում ես նրա գործունեությունը, ինչպես Սաղմոս 2-ում գրված է, որ անապատի մեջ Աստծո ժողովուրդը սահմանափակեց Աստծուն, եւ նա չկարողացավ գործել իր ժողովրդի մեջ, ուրեմն եկեք, որ այսօր ամբողջությամբ դրվենք Աստծո խոսքին, հնձայվենք Աստծո կամքին, ընդունենք խաչի վրա արդեն իսկ կատարվածը մեզ համար, տեսնում ենք, որ մեր մեջ Աստվածային զորության ներգործությունը մղում է մեզ, Պողոսն ասում է, դրա շնորհիվ եմ ես ծառայում, իմ մեջ ներգործող Աստվածային զորության շնորհիվ ես ծառայում եմ, քո ծառայությանը նայի, քո ջանքին նայի, ու տես ինչքան է ներգործում, ինչքանով որ դու մղված ես, դրանով երևում է քո մեջ ներգործող զորությունը, ինքն հզոր է, բայց քո մեջ դեռ չի ներ, ինչի, որովհետև դու ամբողջությամբ բաց չես արել քո սիրտն իրա համար և չես հանձնվել իրա, գրացինք առաջ, երկրորդ Կորինթացիների 2-րդ գլուխ 14-ը, նորից, շնորհակալություն Աստծուն, որ մեզ հաղթողներ է անում, այստեղ գրված չի կանի, գրված չի արել է, այստեղ գրված է հաղթողներ է անում, շարունակական պրոցեսի մեջ է, ամեն ժամանակ, այսինքն ցանկացած իրավիճակի միջով, որով դու անցնում ես, Աստված քեզ հաղթական է անում, Հիսուս Քրիստոսով, ամեն, ամեն, շարունակում է, և իր գիտության հոտը մեզանով հայտնում է ամեն տեղ, Աստված ուզում է իր գիտությունը քեզանով տարածին, Քրիստոսի մասին եղող գիտությունը խաչի վրա կատարված գործի մասին տեղեկությունը Աստված ուզում է քեզանով ամեն տեղ հասանելի դարձնի, նախ քեզ հաջողում է, հաղթություն է շնորհում ամեն բանում, այսինքն, եթե դու ուզենաս մի բան անես Աստծո համար, հաստատ կհաջողվես, հաստատ կհաջողվես, ալելույա, ամեն ժամանակ մեզ հաղթող է անում, և մեր մեջ իր գիտության հոտը մեր մեջ ներդնելով հայտնում է ամեն տեղ, սա է Աստծո նպատակը, որ իմ ու քո միջոցով Քրիստոսի խաչի վրա կատարված գործը մեր միջոցով հայտնի անի ամեն տեղ, ամեն, ուրեմն տեսանք սիրելիս, որ ավետարանի ճշմարիտ խոսքին հավատալով, որն էլ մեր փրկության ավետարանն է, նրան հավատալով Սուրբ Հոգու կնիքն ենք ընդունում, ավետարանին հավատալով Քրիստոսը հարության զորությունով մեր մեջ է բնակվում, ավետարանին հավատալով Աստծո Սուրբ Հոգու զորությունը ներգործում է մեզանում, և հենց ավետարանի հիման վրա մեզ մղում է ծառայելու, ամեն, ծրաման շատ կարևոր է, որ մեր ամբողջական կենտրոնացումը լինի ավետարանի վրա, և ավետարանը ներկայացնում է մեզ նոր ուխտի առավելությունը, կարևորությունը, գերազանց վիճակը, և եկեք, որ մեր կենտրոնացումը լինի հենց նոր ուխտի վրա, ավետարանի վրա, ճշմարիտ փաստի վրա, գիտես, սա Աստծո ծրագիրն էր,
vor imo cu hamar ira canuțion darsne, imi haci mi jocov da ira canuțion darsres, imi manuma me mote suma, vor canuca inc me havatum antunum, e sa iisun irec me cum gârvața of havatat me lurin. Neran hait nevez astro bazuca. Tuitul vor astro bazuca hait nevez sine. Եթե տեսնես իր մեր գործող զորությունը կողքից։ Քեզ դանդ քրոջ առաջ եւ ինչի՞ չէ, մեր շնորհակալությունն են հայտնենք Աստծուն, որովհետեւ Աստված ինքը Քրիստոսով մեզ փրկագնեց եւ մեզ հաղթական էր դարձրեց ամեն բանում եւ ամեն